Ծնողների 90% իրենց երեխաներին համացանցից կախյալ են դարձնում, իրենք էլ դա չկասկածելով։ Նախքան թեմային անցնել, առաջարկում եմ սեղմել բաժանորդագրվել, որպեսի հետևեք նոր հոլովակներին մեր ալիքից։ Պարզվում է, համացանցը իրական հիվանդություն է։ Բժիշկները տագնապ են բարձրացրել դեռևս 2007 թվականին։ Նրանց ուսումնասիրությունները ցույց են տվել, որ ամեն տարի ավելի շատ երեխաներ են տարապում ուշադրության խանգարումով, հիշողության կորստով, ինքնավերահսկողության բացակայությամբ, ճնշվածությամբ, ընկճախտով։ Այսպիսի խանգարումները բնորոշ են թվային սերնդի երեխաներին, իսկ ախտանիշերը գործնականում նույնն են, ինչ ծերունական թուլամտության կամ գանգուղեղային լուրջ հիվանդության դեպքում։ Գիտնականները հաշվարկել են, որ 7-ամյա երեխան հեռուստացույցի, պլանշետի կամ հեռախոսի էկրանի առաջ անց է կացնում իր կյանքի 1 տարուց ավելին, այն դեպքում, երբ ևս 3 տարի ծախսվում է քնելու և ուտելու վրա։ Իսկ մինչև 18 տարեկանը նա թվային ժամանցի վրա ծախսում է ավելի քան 4 տարի։ Համացանցում կարելի է նաև իսկապես օգտակար տեղեկություններ գտնել, բայց նախ պետք է սովորել ինքնուրույն մտածել և կարողանալ տարբերել վատն ու լավը։ Երեխայի չամրացած ուղեղին անսահմանափակ տեղեկություն ուղղելով մենք կարող ենք այն խափանել։ Երեխաների առումով պետք է զարգացնել նաև ֆիզիկական ունակությունները։ Սակայն խնդիրն այն է, որ երեխաները սկսել են 10 անգամ քիչ զբոսնել և խաղալ բաց երկնքի տակ։ Եվս մեկ խնդիր կա, համացանցը և տեսախաղերը ձգողություն ունեն։ Դրանք կարելի է համեմատել թմրանյութերի հետ, որոնք միշտ քիչ են։ Երեխաներին պետք է առողջ քուն, իսկ նրանք չեն կարողանում բաժանվել սիրելի խաղալիքից։ Սակայն իրականում պետք չէ ամեն ինչ միայն համացանցին վերագրել և մեղավոր համարել։ Առաջին հերթին ծնողներն են մեղավոր, որոնց համար ավելի հեշտ է երեխային նստեցնել համակարգչի առաջ և չմտահոգվել, որ երեխան դրսում կվազի և կարող է ծունկը կոտրել կամ կորչել։ Մեր օրերում ալկոհոլին և թմրանյութերին զուգահեռ կախվածություն են առաջացնում համացանցը, համակարգիչը, հեռուստացույցը, համակարգչային տեսախաղերը, և ծնողների ավելի քան 90%-ը անգիտակցաբար երեխաներին նստեցնում է դրանց դիմաց, դրանք դարձնելով թվային թմրանյութեր։ Կիսվիր քո մտքերով մեկնաբանություններում, կատարիր լրացումներ, խոսիր քո փորձի մասին։ Եթե ցանկանում ես հետևել նոր հոլովակներին, սեղմիր բաժանորդագրվել։ Հաճելի ժամանց և առողջություն մեր երեխաներին։